վարև ձեզ, Արևմտյան Հայաստանի պետական հեռուստադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի փոխնախագահ Լիգին Լիդիա Մարգոսյանի ուղերձը, Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի պատգամավոր Գարաբեթ Հովուզյանի հայտարարությունը, աջակցինք Արցախին, ԱԹՆ-ը կծադարե պատժամիջոցները Կիպրոսի մեջ Թուրքիայի հորատման գործողություններու ներգրավածներու նկատմամբ, հակառակորդի զոհերու մեծ մասը եղած են Ադրբեջանի մեջ ապրող ազգային փոքրամասնություններու ներկայացուցիչներ Վահրամ Բողոսյան։ Արևմտյան Հայաստանի քաղաքներեն մեկի մեջ հայտնաբերված են ոսկե բաշարներ։ Թանգյանի համահիմնադրած Creative Armenian գահայդարարի արվեստագետները հանուն Արցախի թրամաշնոր։ Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի փոխնախագահ Դիգին Լիդիա Մարգոսյանի ուղերձը, Բարոն Դնորեն, Ադրբեջանի Հանրապետության կողմը 2020 թվականի սեպտեմբերի 27-ին Արցախի Ինքնավար Հանրապետության Հայ Խաղաղապահպանության թեմ իրականացված միակողմանի քրոհեն ետք, Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավորները այսօր հավաքված լիաքում արնիստի ժամանակ հանձնարարեցին ինձ հաղորդել աշխարհի բոլոր խորհրդարաններուն, լրատվամիջոցներուն, ինչպես նաև հասարակության լայն շերտերուն Արցախի մեջ հայկական ազգային տարածքի թեմ Ադրբեջանի հարձակումներու վճռական դատաբարդման մասին։ Ազգային ժողովը նաև գոչ կնե միջազգային հանրությանը, մասնավորապես ԵԱՀԳ Մինսկի խումբին դատաբարդել Ադրբեջանի ագրեսիան և աշխուժորեն միջամտել այս հարձակումներուն վերջ տալու համար, որոնք բացահայտ կխախտեն միջազգային իրավունքը։ Գոչ կնենք նաև դադարեցնել հայ խաղաղապահպանության թեմ ուղղված այս հանցավոր հարձակումները Թիվանակի դական ճանապարհով գարկ ու կանոնի վերականգնումամբ և անհապաղ հրադադարի ռեժիմի հաստատմամբ։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը կդատաբարդի այն փաստը, որ հարձակումը ծրագրավորած է Ադրբեջանը և անբացահայտ աջակցություն կստանա Թուրքիա կողմէ։ Ադրբեջանը որպես պատերազմական գործողություն ներկատարող, իսկ Թուրքիան որպես հանցագործ և հրահրող պատասխանատվություն պետք է գրեն պատճառած մարդկային գորուսներու, ինչպես նաև նյութական և փարոյական վնասներու համար։ Այն հեղինակությունը, որ դարիներու ընթացքին նստացել են ցեր մեդիա հարթակները և ցեր հավատարմությունը արդար նպատակներուն, մեզի վստահություն տված է խնդրել ցեզի հերարցակելու դվյալ խորհրդարանական հաղորդակրությունը, որպեսզի մարդկությունը անդարբեր չի մնա այս հանցագործության հանդեպ և մենք կարողանանք շարունակել աշխատել հանուն համաշխարհային խաղաղության։ Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի մամլոզերայություն։ Արևմտյան Հայաստանի խորհրդարանի պատգամավոր Գարաբեթ Հովուզյանը հայտնել է Քարնիկ Սարգսյանը առանց իմ համաձայնությունը ստանալու իր իսկ կազմակերպության ստեղծման համար օգտագործած է իմ անունը։ Անգթադաբարդ է Քարնիկ Սարգսյանի այս քայլը պահանջելով, որ այսուհետ աբորինի գերբով չօգտագործե իր անունը։ Արքելի հայրենագիցներ, Արևմտյան Հայաստանը աշխարհասփյուռ հայության հետ համատեղ զորավիք է օգնելու մեր Արցախի հայրենագիցներուն։ Մեր հայրենագիցներուն աջակցություն ցուցաբերելու համար կխնդրենք ձեր աջակցությունը։ Փոխանցումներ կարող եք կատարել Արցախի Հանրապետության ֆինանսներու նախարարությանը կամ Հայաստանի ռազմական ապահովագրության հիմնադրամին։ Այսպիսով ձեր օգնությունը կօգտագործվի ամենաարդյունավետ ճամփով։ Բանկային դվյալները ներկայացված են մեր գայքին։ ԱԹՆ-ը կսադարե Նիկոսիային Եվրամիության կակատաժողովի միության պատժամիջոցներու հասնելու հարցով, որը հոկտեմբերի 1-ին կբացվի Կիպրոսի Հանրապետության բացառիկ դանդեսական կոդի սահմանները խախտող միջերկրական ձովին Թուրքիա հորատման գործողություններուն ներգրավածներուն թեմ։ Այս մասին սեպտեմբերի 30-ի երեկոյան հայտարարել է Հունաստանի արտաքին գործերու նախարար Նիկոս Տենդիասը Կիպրոսի իր գործընկեր Նիկոս Քրիստոթուլիդիսի հետ Նիկոսիայի մեջ կայացած հանդիպում են ետ կհայտնե դասը։ Տենդիասը ասաց, որ Հունաստանը թեր պատրաստ է դիտարկել Թուրքիոթեմ ֆինանսական պատժամիջոցներ գիրարելու հարցը, ան նաև մեղադրել է Անկարային Կովկասի, Լիբիայի, Իրաքի և Կիպրոսի մեջ աբորինի գործողություններուն մեջ։ Սեպտեմբերի 30-ի ավելի վաղ Քրիստոթուլիդիսը հանդիպում ունեցել է Իսպանիայի արտգործնախարարներու հետ, որու ընթացքին բարձրացվել է նաև հակաթուրքական պատժամիջոցներու հարցը։ Արցախ պրեսի թղթակիցի հաղորդմամբ այս մասին քիչ առաջ Արցախ դեղեկատվական շտաբի մեջ կայացած ջեբազրույցի ժամանակ ասաց է ԱՀ նախագահի աշխատակազմի դեղեկատվության գլխավոր վարչության վետ Վահրամ Բողոսյանը։ Անոր խոսքով միայն մեկ ուղությամբ 148 ազգությամբ լեզգի զինվոր զոհված է, մի քանի 100 զոհեր կան ազգությամբ Թալիշ զինվորներու շրջանին, ինչը ըստ ստացված հետախուզության տվյալներու լուրջ թշկողություն առաջացուցել է Ադրբեջանի մեջ ապրող ազգային փոքրամասնություններու մոտ։ Առաջիկայն մենք հավանաբար ականատեսը գլանք այդ ասկերու ներկայացուցիչներու փողոքիցույցին, քանի որ իրականության այս փաստերը ևս մեկ անգամ կվկային, որ Ադրբեջանը նման սաթրիչ գործողությունները կօգտագործի նաև իր երկրի մեջ ապրող ազգային փոքրամասնություններու նկատմամբ նման վարքակից թերսևորելու համար, ավելացուցած է Բողոսյանը։ ԱՀ նախագահի մամուլի խոսնակը նշել է, որ ժամանակին նման քաղաքականություն իրականացվել է Արցախահայության նկատմամբ, մասնավորապես խորհրդային ժամանակահատվածին, երբ Արցախը գտնվեր Ադրբեջանի գազմին։
Արևմտյան Հայաստանի գարի ներզրումնանքին մեջ 8 միլիոն խորանարդ մետր տարածքին ոսկի բաշարներ հայտնաբերվել են։ Հայտնի է, որ բաշարի 1 տոննայի գդերվածքով ոսկին կգազմե 4 գրամ։ 120 բնակիչով 60 տնտեսության փողասքյորեն քյուղին մեջ գործարարները 1500 հեկտար տարածքին մեջ ոսկի արդյունա հանելու իրավունքը ստացել են։ Ոսկի հանքավայրին մեջ հազարավոր մարդիկ աշխատելու հնարավորություն կունենան։ Ըստ նախնական քննադատանի ոսկի հանքի դարեկան ավելցված արժեքը կգազմե 400 միլիոն դոլար։ Ոսկի վերամշակումը կիրականացվի ոչ թե սիանիթով, այլ ինքնահոսության հիման վրա առանց վնասելու փնությունը։ Creative Armenia մշակութային հիմնադրամը գահայդարարե արվեստագետները հանուն Արցախի դրամաշնորներու մրցույթ, որուն կարող են թիմել գինոգործիչները, լուսանկարիչները, քրողները եւ բոլոր արվեստագետները, ովքեր կցանկանան խթանել Արցախի մասին իրազեկումը։ Արվեստագետները հանուն Արցախի ծրագիրը ստեղծարար դրամաշնորը գինոգործիչներու, լուսանկարիչներու, քրողներու եւ բոլոր արվեստագետներու համար, ովքեր իրենց ստեղծագործություններով ուշադրությունը կգետրոնացնեն Արցախի եւ անոր ժողովրդի վրա, անգախանոց մեթուքի Արցախի մեջ կգտնվի թե ստեղծագործեք անոր սահմաններեն դուրս, ճշմարտությունը լսելի դարձնելու եւ իրազեկմանը նվաստելու համար կարող եք թիմել #artistforartsakh դրամաշնորհին եւ ծեր նախագիծի համար ստանալ աջակցություն։ Ֆիլմերուն լուսանկարներու, քրականության, երաժշտության եւ արվեստի միջոցով է, որ աշխարհը կհասկանա, թե ինչ կգադարվի Արցախի մեջ, ասավ Creative Armenia-ի հիմնադիր դնորեն Գարին Հովանիսյանը։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը, հաջորդին ցեզի կներկայացնենք Սահակ Սահակյանի կատարողությամբ Անտրանիկ Փաշան։Տեսահոլովակյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայ Քեչեն։ Մնացեք խաղաղությամբ։